Ինձ հետաքրքիր չի ով է կառավարիչը։ Ինձ հետաքրքիր է կառավարման համակարգը ինչպիսին է։ Ինձ հետաքրքիր է մեր ներքին համերաշխությունը։ Ինձ հետաքրքիր է, որ մենք լինելով այս 8 միլիարդանոց երկիր մոլորակում մի ուրույն ազգ, օժտված քիչ սակավ, ինձ հետաքրքիր է, որ մենք ինչքան հնարավոր քիչ մահ ունենանք, հատկապես մանուկ, պատանի եւ երիտասարդ հասակում։ Եվ այս բոլոր մահերի մեջ, դա լինի պատերազմի դաշտում, դա լինի ոչ պատերազմական իրավիճակում, բայց սահմաններին, լինի մեր երթևեկության շրջագծում, որը արդեն նմանվում է մինի քաղաքացիական պատերազմի։ Երբ որ լինի աղետների դեպքում մարդածին, բնածին եւ այլն, երբ որ կան մահեր, մենք չենք կարող չանհանգստանալ։ Մարդու կոչումը արդեն կյանքը ստանալը եւ կյանքը տալն է։ Կյանքը տալ եւ կյանքը խթանել իր հնարավորության սահմաններում։ Մենք բոլորս կոչված ենք մեր պետության տարածքում, մեր հասարակության մեջ, մեր շրջապատում, մեր ընտանիքում կյանքը խթանելու, կյանքը զարգացնելու, բայց մենք այս վերջի 7 տարվա մեջ անընդհատ մահ ենք տեսնում։